Սիմբանա, Զանգինա, Զրանգինա, Զիտանա։ Այն կովերի հորթերն են, որոնք ձեռք էին բերվել պետական աջակցությամբ 2025-ի ամռանը։ Տնտեսվարողը յուրաքանչյուրի համար վճարել է 1.500.000 դրամ։ Կառավարությունը փոխհատուցել է այդ գումարից 400.000 դրամը։ Կենդանիները պահվում են Խելացի անասնաշենքում, որի կառուցման 50%-ը եւս կառավարությունն է տրամադրել։ Իրանք տարբերվում են մեր սովորական կովկասյան կովերից նրանով, որ ապրում են ասենց ավտոմատացված ֆերմայում, արոտ չեն գնում, բացարձակ իրանց չի կարելի, քանի որ իրանք ծանրաքաշ են, իրանց կճղակները թույլ է քարերի մեջ։ Պարկում են ռեզիների վրա, ամեն մեկն ունեն իրանց տեղերը։ 24 ժամ իրանք ուտում են, երբ կուզեն կուտեն, երբ կուզեն կպարկեն, երբ կուզեն կհելնեն, ջուրը միշտ կա, կերը միշտ կա, իրանց առաջ։ Խելացի անասնագոմերի ծրագիրը մեկնարկել էր դեռ 2019-ին, արդեն կառուցվել է 60-ից ավելի անասնագոմ։ 2025-ին սակայն կարիք առաջացավ ծրագրում մի շարք փոփոխություններ կատարելու։ Օրինակ, եթե նախկինում պարտադիր պահանջ էր, որ անասնագոմը կառուցելուց հետո պետք է լիներ կենդանիների գլխաքանակի ամբողջ արկայությունը, ապա նոր լրամշակված նախագծով մենք հնարավորություն ենք տալիս ֆերմերին, որպեսզի առաջի տարվա համար կենդանիների 50%-ի արկայությունն էլ համադիտարկվի նորմալ, հնարավորություն տալով տնտեսվարողին այդ կենդանիները պահելու, այնուհետև շատացնելու եւ ֆերմերի վրա ավելի քիչ ծանրաբեռնվածություն դնելու նպատակով։ Նաեւ պայման ենք առաջարկել, որպեսզի պարտադիր պահվեն տոմային բարձրարժեք կենդանիներ։ Այդ պայմանի անհրաժեշտությունը առաջացել է, քանի որ երբեմն շահառուները կառուցում էին անասնաշենքը, պահում այնտեղ ոչ տոհմային կովեր, հետևաբար չէին տեսնում արդյունավետությունը։ Փոփոխություններից հետո ավելացել է նաև փոխհատուցվող գումարը։ 20-25 գլուխ կենդանու համար նախատեսված առաջին մոդելի անասնաշենք կառուցելու դեպքում պետությունը փոխհատուցում է 15 միլիոն դրամը։ 40-45 գլուխ կամ այսպես ասած երկրորդ մոդելի անասնաշենքի համար 23 միլիոն դրամ, 95-ից 100 կենդանու կամ երրորդ մոդելի համար 57 միլիոն դրամ։ Այս թվերը խելացի անասնաշենքերի կառուցման եւ տեխնոլոգիական ապահովման ծախսերի 50%-ն են կազմում։ Գումարի փոխհատուցման փոխարեն տնտեսվարողները կարող են օգտվել նաեւ սուբսիդավորվող վարկից։ Իսկ եթե տնտեսվարողը խելացի անասնագոմը կառուցի կառավարության 1444 որոշմամբ հաստատված սահմանամերձ համայնքների ընդգրկված համայնքներում կամ կոոպերատիվները կամ հաշմանդամ զինվորական պարտականությունների կատարման ժամանակ վիրավորում ստացած հաշմանդամ դարձած քաղաքացիների դեպքում արդեն վերադարձման շեմը բավականին բարձր է, գրեթե 70%-ի սահմաններում։ Փոփոխությունները արվել են ապրիլին, դեկտեմբերի դրությամբ 3 դիմում ունեն։ Ալեքսանյանի կարծիքով լավ ցուցանիշ է, հաշվի առնելով, որ դիմողները մեծ անասնաշենքերի համար են դիմել։ Հույս ունեն, որ այս անգամ դիմողներն ավելի շատ կլինեն։ Մենք այսօր ունենք շատ տնտեսվարողներ, ովքեր որ խելացի անասնագոմերում պահում են տոմային բարձրարժեք կենդանիներ, ունեն կաթի արդյունքային որակական ցուցանիշների բարձր մակարդակ եւ մեծ պահանջարկ ունի այսօր նշված անասնաֆերմաներում նշված կենդանիների կաթի պահանջարկը։ Ֆերմերն էլ նշում է, իրենք եւս կաթն ավելի բարձր գնով են հանձնում։ Այդտեղ քանի որ ցուրտ է, մեր հոգիներն են հայտել էին։ Սրանք ամենափոքրություններն են, ունենք 3 խմբի, փոքր, միջին, մեծ։ Կովերը հիմնականում սիմենտալ ցեղատեսակի են, իրանք ունեն բարձր մթերատվություն, հիմնականում իրանք կաթնամսային կա ունենք նույն սիմենտալները մսակատնատու, իրանք բարձր ելք են պարունակում թեկուզ մսի ու կաթի։ Տնտեսվարողները օրական միջինում 18 լիտր կաթ են ստանում, անասնաբույժը սա նորմալ է համարում տարվա այս եղանակին։ Տարվա եղանակին հետ մինուս եղանակներին նորմալ է 18-ը որ պահում է, իր յուղայնությունը կաթնատվության այդ սանդղակը նորմալ է, որ իրանք պահում են։ Հետագայում կաթի ծավալներն ավելի կմեծանան։ Կթարանը 12 տեղանոց է, ավտոմատացված, Գերմանիայից ներկրված, ինքը կթում է շատ մաքուր ֆիլտրացումով կաթը օդի հետ ընդհանրապես չի շփվում, փակ տարածքով գնում լսվում է սառնարանները, սառնարաններից տեղափոխվում է համապատասխան վայր։ Աջակցության մեկ այլ ծրագրով ֆերմերները կարող են կենդանի գնել, հետո փոխհատուցում ստանալ կամ սուբսիդավորվող վարկ վերցնել գնելու համար։ Եթե Հայաստանի Հանրապետությունից են կենդանիներ ձեռք բերում, 2%-անոց սուբսիդավորվող տարեկան վարկ է տրամադրվում, եթե արդ երկրից է կենդանի ներկրվում 3% սուբսիդավորող վարկ, իսկ եթե քաղաքացին ուզում է իր ուժերով ձեռք բերի տոմային կենդանիներ,
մինչև 25 գլուխը տնտեսվարողին փոխհատուցում կիրականացվի 30%-ի չափով, 25 գլխից ավելի դեպքում 40% գումարի հետ վերադարձ իրականացվում, բայց ոչ ավել մեկ կենտրոնու համար նախատեսված 1 միլիոն դրամի առավելագույն շեմը։ Վերադառնալով Խելացի անասնաշենքերին, գումարի փոխհատուցում կստանան դիմողները, եթե կառուցվածքը համապատասխանի բոլոր չափանիշներին։ Իսկ որպեսզի շեղումներ չլինեն, նախարարությունը հետևում է աշխատանքներին։ Օրինակ, հենց այս անասնաշենքի պարագայում մի քանի անգամ այցելել ու դիտարկել են։ Էմմա Վարդանյան, Աշոտ Խաչատրյան, լուրեր։